որ վերջին շաբաթվա ընթացքում Հայաստան իշխանությունների կողմից համակարգված ընդհանուր ղեկավարմամբ սկսվել է լայնածավալ հակառուսական հիստերիա։ Ես սրա մեջ շատ ուժ վտանգ եմ տեսնում սահմանից եկող լարվածության ֆոնին։ Եվ սահմանային միջադեպեր, եւ կրակոցներ, եւ զոհեր, եւ զորքերի կուտակման վերաբերյալ տեղեկություններ, որոնք չեն հաստատվում հայկական կողմից, բայց տեսանյութեր կան բազմաթիվ, դրա մասին չեն խոսում, ընդհանրենք մի ամիս առաջ, բայց խոսում են հիմա, նշանակում է դա ինչ-որ բան տեղի ունենում, որ դրա մասին հիմա են խոսում, թե չէ միշտ կարող են խոսել։ Եվ այս ֆոնի վրա Հռոմի ստատուտը կառավարության կողմից ազգային ժողով վավերացման ուղարկել է, որը իր մեջ ուրիշ ոչ մի ուրիշ բովանդակություն չունի, քան Ռուսաստանի նախագահի դեմ հասցեական արշավ։ Նիկոլ Փաշինյանի հարցազրույց, Ալեն Սիմոնյանի հարցազրույց, Ռուբեն Ռուբինյանի հարցազրույց, արտաքին գործերի փոխնախարարի ճեպազրույց ազգային ժողովում, փոխվարչապետ, այո, փոխվարչապետը եւս փոխվարչապետ Մհեր Գրիգորյան, այսինքն բոլոր ինստանցիաներով ակնհայտ հակառուսական շեշտադրումներով զրույցներ։ Սա իր մեջ շատ լուրջ վտանգ է պարունակում եւ բովանդակություն, որպես այդպեսին չունի։ Տեսեք, հիմա ես իմ ցանկացած խոսք հիմնավորում եմ հիմնավորել փաստերով։ Նիկոլ Փաշինյանին ինչ ասում, ասում է, ռուսները իրենց առաքելությունը, փաստացի խաղաղապահ առաքելություն Արցախում չեն իրականացնում, որովհետև Բերձորի միջանցքը, Լաչինի միջանցքը ըստ նոյեմբերինի պետք է լինի իրենց վերահսկողության տակ, բայց իրենք փաստացի դրա նկատմամբ վերահսկողություն չունեն։ Ուրեմն դա լկտի սուտ է այն իմաստով, որ Բերձորի միջանցքը հիմա գոյություն չունի, որտեղ նոյեմբերի 9-ով Բերձորի միջանցքը դա այն ճանապարհն էր, որով նոյեմբերի 12-ին մենք գնում էինք Ղարաբաղ գալիս էինք, մինչև 2022 թվականի դեկտեմբեր, սեպտեմբեր ներողություն, մինչև ինքը Մեհիբան Ալիևի ծննդյան օրը այդ ճանապարհը Աղավնո գյուղով, Բերձոր քաղաքով հանձնեց Ադրբեջանին։ Լաչինի միջանցքը, որի նկատմամբ ռուսները պիտի վերահսկողություն ունենային, դա էր։ Իսկ Լաչինի միջանցքը խո ցանկացած տեղով անցնող ճանապարհը չի կոչվում Լաչինի միջանցք։ Լաչինի միջանցքը այն էր, ինչ որ կար նոյեմբերի 9-ին։ Որտեւ ես էլի եմ ասել, Լաչինի միջանցքը դա ավտոմոբիլային ճանապարհ չի միայն, դա 5 կիլոմետր լայնությամբ աշխարհագրական, ֆիզիկական, ցամաքային տարածք էր, որով անցնում էր ավտոմոբիլային ճանապարհ, գազատար, էլեկտրագծեր, հեռահաղորդակցման մալուխներ եւ այնտեղ կային հայկական բնակավայրեր, 3 հայկական բնակավայր՝ Աղավնո, Բերձոր, Սուս։ Հիմա այն ինչ որ գոյություն ունի, դա Լաչինի միջանցքի հետ ֆիզիկ աշխարհագրորեն կապ ունի, թե չէ։ Իսկ ով է Լաչինի միջանցքը հանձնել Ադրբեջանին, Կանադայի կառավարությունը, թե Ռուսաստանի։ Հիշու՞մ եք Խանոմյանը ինչպիսի ելույթներ էր ունել։ Խանոմյանը գնացել էր Աղավնոյի բնակիչներին, ասում էր դուրս եկեք։ Մարդիկ սկզբունքով մնացել էին, այնտեղ դուրս չէին գալի, վերջի օրերին հոսանքա զրկեցին հայերը, այդ նույն Խանոմյանը, նույն Արայիկ Հարությունյանը սպառնացին, որպեսզի տները չայրեն, չվարեն։ Այն դեպքում, երբ որ այդ նոյեմբերի 9-ի մասին որ Նիկոլ Փաշինյանը խոսում է, այնտեղ ոչ թե նախատեսում է, որ նոյեմբերի 9-ից հետո մարդիկ պիտի տեղահանվեն իրենց բնակության վայրեր, այլ հակառակը, նախկինում տեղահանվածները պիտի վերադառնային իրենց բնակության վայրեր, այսինքն Հադրութից, Մատաղիսից, Թալիշից, Շուշից տեղահանված հայերը ըստ նոյեմբերի 9-ի պիտի վերադառնային իրենց բնակության վայրեր։ Բայց նոյեմբերի 9-ի հայտարարության կողմերը Ռուսաստանը չի, առաջին կետով գրած է Ադրբեջանի Հանրապետությունը եւ Հայաստանի Հանրապետությունը, այսուհետ կողմեր, այսինքն կողմերը իրենք երկուսով են, երկ կողմ։ Հիմա հարց է նույն Նիկոլ Փաշինյանին, նոյեմբերի 9-ը հայտարարությունը ստորագրելուց հետո քանի անգամ էս հանդիպել Իլհամ Ալիևի հետ, հունվարի 11-ից սկսած 2021 թվականի, այո, Ռուսաստանում սկզբից մինչև 2023 թվի էս վերջի հանդիպումը, օգոստոսա Բրյուսելում, այո,
Հա հաշվի քանի անգամ ես դու հանդիպե։ Այդ հանդիպումների ժամանակ դու նոյեմբերի 9-ի պահանջներ ես կատարել։ Որտեղ է գրած, որ պիտի մենք Լաչինի միջանցքից դուրս գայինք։ Նոյեմբերի 9-ի հայտարարության մեջ ասում է, որ 3 տարվա ընթացքում կարող է լինել ոչ թե Լաչին քաղաքը շր, այլ Շուշի քաղաքը շրջանցող նոր ճանապարհի նախագիծ 3 տարվա ընթացքում կարող է լինել նախագիծ, այսինքն նախ դա նախագիծ պիտի լինի, այլ ոչ թե հաստատված ճանապարհ։ Կարող է լինի, կարող է նաև չլինի, բայց դա պիտի մնար Լաչինի միջանցքի այս 5 կիլոմետրի մեջ այլ ճանապարհ, ոչ թե 5 կիլոմետրից դուրս մեկ այլ ճանապարհ։ Ո՞վ է Լաչինի միջանցքից դուրս եկե գնաց այնտեղ։ Դու Արայիկի հետ միասին։ Հիմա ասում ես ռուսները դա չեն վերա, ռուսները պիտի Լաչինի միջանցքը վերահսկի։ Եթե դու ընդդեղից քո բնակավայրերը ինքդ էս տարհանել բնակիչներին, Մեհիբան Ալիևի ծննդյան օրը նվեր ես արել, էլ ի՞նչ Լաչինի միջանցքի մասին ես դու խոսում։